Զարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ըստ էության այս նախագիծը բխում է մեր երկիր եկած եւ մեր երկրի ներքին զբոսաշրջիկների շահերից, ինչպես նաեւ զբոսաշրջային գործունեություն ծավալող սուբյեկտների իրավունքների պաշտպանության եւ նրանց համար միասնական խաղի կանոններ սահմանելու տրամաբանությունից։ Միևնույն ժամանակ ուզում եմ նշել, որ սա այս գործիքը նաեւ մենք իրականացնելու ենք ամբողջովին թվայնացված եղանակով, այսինքն նորից համահունչ է կառավարության քաղաքականությանը։ Նախ նշեմ, որ մինչև այս նախագծի ընդունելը արդեն իսկ կառավարության կողմից պատրաստվել է համապատասխան կայք, որը ինտեգրված է էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի ամբողջ համակարգին եւ այս կայքի միջոցով ըստ էության զբոսաշրջային գործունեություն իրականացնող բոլոր սուբյեկտները գրանցվելու են եւ իրենց գործունեության մասին հայտարարելու են եւ ըստ էության միայն իրավունք կունենան նրանք գործունեություն ծավալել զբոսաշրջային գործունեություն, որոնք դրա մասին կհայտնեն եւ դա լինելու է բացարձակապես թվային եղանակով, այսինքն տեղի չի ունենալու պետական մարմինների աշխատակիցների եւ ուրեմն զբոսաշրջային սուբյեկտների շփում մինչեւ այն պահը, երբ որ մենք պետք է գնանք որոշ մարմիններ որոշ դեպքերում հավաստեն թե արդյոք փաստաթղթերը ներկայացված ճիշտ են, թե ոչ, որովհետեւ օրինակ նախորդիվ մենք ընդունել էինք որոշում, որտեղ հստակեցրել ենք արդեն, թե որն է հյուրանոցը, որն է հոթելը, որն է մոթելը, որն է առողջարանը եւ դրանց համար համապատասխան պահանջներ։ Նախկինում այդպիսի պահանջներ մինչ այդ չեն եղել եւ կարող էր օրինակ հյուրանոցը հայտարարագրվել որպես ուրեմն հոսթել, ուրեմն կամ հոսթելը հակառակը հայտարարագրել որպես հյուրանոց եւ այսպես շարունակ։ Ներողություն, ես հոթել ասացի, հոսթել պետք է ասեի։ Սա մեկ։ Դրանից հետո, երբ որ ըստ էության ուրեմն կգրանցվեն, մենք համապատասխան թղթերը ուրեմն կստուգենք, այնուհետև դրանից հետո տալու ենք հավաստագրեր, որով կարողանալու են այդ կազմակերպությունները աշխատել եւ եթե չի համապատասխանի հավաստագրին, արդեն դա նշանակում է, որ վարչական քրեական պատասխանատվություն է ենթարկվում։ Մի դեպքում, օրինակ, գիդերի դեպքում կամ ուրեմն ներողություն եմ խնդրում, ավտոբուսների դեպքում դրանք ստուգում են մեր բարեկային ծառայությունները, իսկ ասենք հյուրանոցների, հոստելների դեպքում ստուգումները շուկայի տեսչական մարմիններն են իրականացնելու եւ սրանց միջոցով մենք ըստ էության խուսափելու ենք բոլոր այն դեպքերից, որոնք որ մինչև հիմա շատ հաճախ եղել են, այսինքն մարդիկ մի բանի համար վճարել են, բայց ի վերջո ստացել են մեկ այլ բան, կամ օրինակ մարդկանց նույն գիդերին տրամադրվել են ծառայություններ ոչ պրոֆեսիոնալ մարդկանց կողմից կամ սխալ տեղեկատվություն է փոխանցվել, ես հետագայում եթե հարցեր լինի կմանրամասնեմ նաև թե սրանց վերահսկողությունը եւ միևնույն ժամանակ մեկ նոր գործիք էլ ենք դնելու, դա հաջորդ որոշումը կլինի, դա այսպես բալային համակարգն է լինելու, բոլորը ստանդարտ 20 բալ են ունենալու, նախնական այս պահին նախագծով այդպես է, որից հետո այդ ամեն մի բողոքի հետևանքով, եթե ստուգում է իրականացվում, տեսնում են, որ դա ճիշտ է, բալերը պակասում են եւ դա հասանելի է լինելու բոլորին, այսինքն եւ մրցակիցներին, եւ զբոսաշրջիկներին, եւ այնտեղ գրանցված կազմակերպությունները ըստ էության կարելի է կարող ենք ասել, այդ ցանկում գտնվող կազմակերպություններին երաշխավորում է պետությունը եւ եթե չի գտնվում այնտեղ, բնականաբար դա արդեն ապօրինի գործունեություն է եւ բնականաբար արդեն պետությունը ոչ միայն չի երաշխավորում, այլև համապատասխան գործիքակազմով պետք է ազդենք եւ մեր համակարգը կպած է մյուս պետական մարմիններին, օրինակ շատ բարդություն չկա, ինքը ՀՎՀ-ն լրացնում է իր պեկից տվյալները գալիս է, կադաստրից գալիս է, այսինքն բոլոր տեղերից, ինչ որտեղից որ հնարավոր է տվյալները գալիս է եւ ինքը միայն կցում է այն տվյալները, որոնք օրինակ պետք չեն պեկին կամ մյուս պետական մարմիններին, այլ զբոսաշրջության կոմիտեին են միայն պետք եկել կամ այս մասով է միայն պետք է ներկայացնի եւ ելի նորից ընդհանուր շտեմարանում հավաքվում են։ Երևի թե այսքանը, պարոն վարչապետ, մնացածը եթե հարցեր լինեն ավելի։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան, հարգելի գործընկերներ, այս որոշումը իհարկե կապված է մի քանի գործոնների հետ, առաջինը, որ դեպի մեր երկիր զբոսաշրջային հոսքերը ակնհայտորեն մեծանում են, երկրորդը ներքին զբոսաշրջությունը աճում է եւ երրորդ շատ կարեւոր գործոնը հիմա գործնականում մարդիկ
զբոսաշրջային ծառայությունները գնալով ավելի ու ավելի մեծ ծավալներով ձեռք են բերում առցանց։ Այսինքն մարդը հիմա առցանց հարթակում է տեսնում այն ծառայությունը, որը իրեն առաջարկվում է, եւ բնականաբար շատ են դեպքերը, երբ որ Photoshop-ը շատ մեծ ներազդեցություն է ունենում, եւ այսինքն մարդը չի գնում իր սենյակի դուռը բացի նայի ինչա ինչի, հետո նոր դա որոշի տեղ ուզում ապրի, թե չի, ինքը on-line ծառայություններ է ստանում եւ շատ դեպքերում, երբ որ մարդիկ գալիս են եւ իրանց վարձած կամ բանարած պատվիրած սենյակը տեսնում են իրականության եւ համացանցային գովազդի ահռելի տարբերություններ եւ հաջորդ գործողությունը, որ նրանք անում են, ինչ է, հատկապես օտարերկրյա զբոսաշրջիկները, որոնք բաներ չունեն, տենց չգիտեն ճիշտը ինչա, գրում են պետական մարմիններին։ Պետական մարմիններն էլ գնում են դե լծակներ չկան, որովհետեւ մարդը ասում է պատվիրելա, եկելա, ինչից է բողոքում։ Այսինքն հիմա այստեղ խնդիրը հետեւյալն է, որ որոշակի զբոսաշրջային գործառայություններ մատուցելը դառնում է ըստ էության ծանուցվող ծանուցման ենթակա գործունեություն, որ սուբյեկտը հայտարարի, ասի ես զբոսաշրջային գործունեություն եմ ծավալում եւ կառավարությունը համապատասխան մարմինը հնարավորություն ունենա գոնե նախնական ուսումնասիրել միջավայրը եւ այլն եւ մի հավաստիացում տալ, որ քաղաքացիները հայաստանյան եւ օտարերկրացի կարող են այդ ծառայությունից օգտվել, որովհետեւ պետությունը նախնական դիտարկում իրականացրել է եւ հայտարարվածի եւ իրականության միջև մեծ ճեղքեր չի տեսել։ Սա իհարկե վերաբերում է նաեւ ավտոմեքենաներին, գիդերին, որովհետեւ կարող են համացանցում մի մեքենա տեղադրված լինի, բայց երբ որ մեքենան գալիս է, պետք է մարդը նստի, տեսնում է ուրիշ մեքենա, ստեղից բխող բոլոր հետևանքներով, սկսած դրանց տեխնիկական վիճակներով, սանիտարական վիճակ եւ այլն եւ այդպես շարունակ, եւ իհարկե նաեւ բովանդակային խնդիրներ էլ կարող են լինել, որովհետեւ նաեւ պետքա մաքսիմալ ճիշտ ներկայացվի, որովհետեւ պետական քաղաքականության շրջանակներում, այդ թվում մեր երկրի միջազգային իմիջի հետ կապված հարցեր են առաջանում, ել չեմ ասում խնդիրներ առաջանալու դեպքում այս մեխանիզմը եւ համակարգը մեզ կօգնի, որպեսզի մենք շուտ հասցեագրենք խնդիրը, եթե կա ահազանգ, մեզ համար տեսանելի լինի, թե այդ ահազանգը մեր կողմից ճանաչված որ սուբյեկտի հետ է կապված, կամ եթե չճանաչված սուբյեկտի հետ է կապված, արդեն մենք էլ կիմանանք ինչ ուղղություններով մենք շարունակենք աշխատել։ Այսինքն ըստ էության այս որոշումը զբոսաշրջային ինդուստրիայի նոր ստանդարտ սահմանելու մասին է, որովհետև զբոսաշրջությունը արդեն դառնում է ինդուստրիա եւ այս process-ը շարունակվելու է։ Իդեպ հաճույքով եմ ուզում արձանագրել, որ 2025 թվականին սկսված միտումը համենայն դեպս այն վիճակագրական մեթոդաբանությամբ, որ մենք ունենք, երբ որ մենք մի քանի ամիսներ տարվա երկրորդ կեսին զբոսաշրջային այցերի ռեկորդներ սահմանեցինք, այդ դինամիկան ոնց որ թե շարունակվում է 2026 թվականին, որովհետև 2026 թվականի հունվարին մենք նույնպես զբոսաշրջության բացարձակ ռեկորդ ենք ունեցել բոլոր ժամանակների հունվար ամսվա համար, ճիշտ եմ, չէ՞ ասում, պարոն Պապայան։ Եվ ընդհանրապես մեր թվերը ինչ են ցույց տալիս։ Ակալություն, մեծարգո վարչապետ, այո, ինչպես իրավապ նշեցիք, նախորդ տարի մայիսից սկսած միայն սեպտեմբեր ամիսն է եղել, որ բոլոր այդ ամիսների մեջ 25 թվականի ցուցանիշը լավագույնը չի եղել։ Սեպտեմբերի դեպքում 23-ի սեպտեմբերն է եղել, մնացածը մենք հիմա այս պահին ունենք, որ բոլոր ամիսները 25 է եղել։ Հունվարի դեպքում
ռեկորդը այսպես ասած թարմացվեց եւ 26-ի հունվարը լավագույն հունվարն է բոլոր հունվարների մեջ, նախորդիվ լավագույն ցուցանիշները եղել են հերթականությամբ 23-ին, 24-ին, 25-ին, այնուհետև 20, 19-ը եւ այսպես շարունակ 179,400 զբոսաշրջիկ հունվար ամսին երբևէ չի եղել Հայաստանում, նախորդ լավագույն ցուցանիշը եղել է 20,000-ով պակաս, իսկ անցած տարվա ցուցանիշից մենք 40,000-ով ենք ավել, այսինքն 29% այս հունվարին ավելի շատ զբոսաշրջիկ ենք մենք ունեցել, քան անցած հունվարին։ Շատ լավ, այս առումով հարգելի գործընկերներ, ուզում եմ հաճույքով արձանագրել եւ դա նաեւ աննախադեպ իրադարձություն է, որ մենք անկախությունից ի վեր անդադ խոսել ենք եւ դա եղել է մեր մեծագույն խնդիրներից մեկը Հայաստանից արտագաղթի խնդրի մասին եւ մեծ հաճույքով ենք արձանագրում, որ 2025 թվականը առաջին տարին է, երբ որ Հայաստանից մեկնած կամ ավելի ճիշտ Հայաստան վերադարձած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների թիվը շուտ 8600-ով ավելին է, քան Հայաստանից մեկնած քաղաքացիների թիվը, այսինքն սա ըստ էության նշանակում է, որ 2025 թվականի արդյունքներով արտագաղթը փոխարինվել է ներգաղթով, բայց նաև այդտեղ մենք տեսնում ենք, բացի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, մենք տեսնում ենք նաև զբոսաշրջային հոսքերի շատ մեծ փոփոխություն, որովհետև 2025 թվականի արդյունքներով, տարվա արդյունքներով, այդ թվում օտարերկրյա քաղաքացիների ներհոսքը 23000-ով գերազանցել է նախորդող շրջանի բոլոր շրջանների, այսինքն ամենաշատ թվով մենք այցելուներն ենք ունեցել։ Ես կարծում եմ, որ դա տեսանելի էր նաև ամանորի տոնակատարությունների ժամանակ եւ էտել ենք մենք մտածում, որ արդեն մենք ամանորի տոնակատարությունները պետքա վերաբերվենք որպես զբոսաշրջային ապրանք, որովհետև կարծես թե գնալով ավելի է հետաքրքրում մեր օտարերկրյա զբոսաշրջիկներին Հայաստանի Հանրապետությունում ամանորի տոները անցկացնելը։ Իհարկե մենք ունենք նաև խնդիր, որ զբոսաշրջության հետ կապված մեր վիճակագրական մեթոդաբանությունները պետք է անընդհատ թարմացնենք, որպեսզի որ համոզվենք, որ ճիշտ ենք զբոսաշրջիկ, ճիշտ ենք անվանում, այսինքն զբոսաշրջիկ անվանում ենք նրանց, ովքեր հենց բառացիորեն զբոսաշրջիկ են։ Խնդրեմ կան այլ դիտարկումներ, համեցեք։ Շնորհակալություն մեծագույն վարչապետ, պարոն Պապյան, մի հարց խնդրում եմ պարզաբանել։ Իհարկե դուք ասացիք, որ հաջորդ որոշմամբ ենք կարգավորելու մենք այդ հարաբերությունները, բայց երբ որ կսահմանենք, որ յուրաքանչյուր ծանոթություն ներկայացված կամ մեր բազայում գրանցված կազմակերպություն կունենա ելակետային հավասար 20 բալ եւ արձանագրվող խախտումների դեպքում նվազեցում կկատարենք որոշակի հաստատումներից հետո։ Այստեղ այնուամենայնիվ կարևոր է մնում այն հարցը, թե անբարեխիղճ գովազդը, որը թվային տիրույթում է լինելու, ինչ ձևով է վերահսկվելու, որովհետև տրված խոստումները, թե ինչպիսին են լինելու ծառայությունները, դժվար է գրանցման պահին կամ ծանոթման եղանակով գրանցումներ կատարելու պահին նկարագրել։ Եվ մենք չենք ասում, որ ծառայությունը պետք է ստանդարտացնենք, այսինքն կատեգորիաներ ենք սահմանում ծառայությունների համար եւ եթե ասում ենք A կարգի ծառայություն մատուցելու, դա նշանակում է սա, որ հետո էլ արձանագրվի, որ դրանից շեղումը բալերը նվազեցնելու հիմք է հանդիսացել։ Իհարկե ես հասկանում եմ նաեւ, որ ինչի մասին մենք հիմա կարող ենք մտքեր փոխանակել, դա համակարգը զարգացնելու հարցի շուրջ կարող է լինել, բայց եւ նախնական բարձաբանում կամ արձագանքը խնդրեի ձեզնից, բայց մենք ոնց ենք կարողանալու, ոնց ենք մտածում շուկայի վերահսկողության ծառայությունը, որը ծառայությունների որակը հսկելու գործառույթ պետք է իրականացնի, ինչին է համեմատելու այն արձանագրված խախտումը, որ կնկարագրվի
եթե ելակետը բավարար չափով նկարագրված չի եղել։ Կամ անբարեխիղճ գովազդը այդ տիրույթում ոնց է ազդելու այդ, որովհետև ես եթե ճիշտ եմ հասկանում, մեր ամենակարևոր եզրակացությունը պիտի ձևավորվի այն պահին, որ ձեր կայքը բացենք, տեսնենք այդտեղ կազմակերպությունն է գրանցված, որ շարունակում է պահպանել նախապես իրեն տրված 20 բալը։ Դա նշանակում է, որ ինչ որ ինքը միջև այսօր ասել է, այդպես էլ ապահովել է իր ծառայությունների մատուցման ընթացքում, եւ եթե տեսնում ենք, որ այդ 20-ը հանկարծ դարձել է 10, որը ինքնին նշանակում է որոշակի վարկանիշավորման համակարգի հետ գործ ունենք, հակառակ տրամաբանությամբ գործող, դա կնշանակի ահազանգ, որ ավելի ճիշտ կնի զգուշանալ նման ծառայություն մատուցողից։ Սա իհարկե պետք է նաև շատ զգուշորեն օգտագործվի, որովհետև ցանկացած անզգույշ գրանցումը այդ բալերը նվազեցնելու ճանապարհին կարա հակառակ հակամրցակցային ազդեցությունը թողնի։ Ոնց ենք մենք պատկերացնում այդ համակարգը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, շատ լավ հարցեր, այդտեղ երկու համազ կա։ Իրենք մենք նախապես քաղաքի կանոնները սահմանել ենք, օրինակ մեր նախորդ որոշումներից մեկով ասել ենք, որ հյուրանոց կամ հյուրանոցային տնտեսության օբյեկտ է, որտեղ մատուցվում է հյուրանոցային ծառայություններ, առկա է առնվազն 10 հյուրանոցային համար, որոնցից առնվազն 3-ը 1 կամ 2 տեղանոց եւ այլն, այսինքն հստակ կանոնները բոլորի համար մեկ է։ Ինքը այս տեսքով ներկայանում է մեզ եւ մենք այստեղ օրինակ չենք այս փուլում չենք դիտարկում, թե օրինակ հյուրանոցի պատերը լավ ներկացեն, թե ոչ այնքան լավ, հա, ինքը այս փուլում դեռ դրա մասին խոսքը չի գնում։ Մենք հասկանում ենք, որ սա հյուրանոցային տնտեսություն է, թե ոչ։ Երկրորդ մասը շատ կարևոր է, որ եթե ծառայության որակը ոչ թե պետքական մարմին պետքա գնա ստուգի, ինչը շատ բարդ եւ խնդրահարույց է մեր կարծիքով, այլ ծառայության որակը ոնց է փաստացի, ասենք նույն booking-ում, սպառողներն են տալիս 7-8-ա, թե 10, թե 9-1, այսինքն բողոքների հիման վրա եկավ բողոք, մենք գնանք դրա հիման վրա ստուգում իրականացնենք եւ ըստ այդմ վարույթ է հարուցվելու եւ վարույթի արդյունքում թուղթ է տեղի ունենալու, որից հետո միավորները ըստ էության կարող են իջնել այս տրամաբանությամբ, այսինքն սպառողների կողմից խնդիրներ եթե եկավ, մենք այդ խնդիրներին արձագանքում ենք, վարույթ ենք հարուցում, այս պահին նախագիծը այդպես ենք մշակել, բայց բնականաբար դեռ քննարկումների մեջ է, միգուցե այլ փոփոխություններ լինի, առավել եւս կոմիտեում կքննարկենք եւ եթե լինեն առաջարկներ։ Պարոն Պապյան, կարծում եմ այդտեղ խնդրի լուծումը, որը իմ ընկալմամբ նկատի ունի պարոն Խաչատրյանը, հետեւյալի մեջ է, որ մենք պետքա գնահատելու հնարավորություն տանք այն հաճախորդին, ով որ վճարման անդորագիր ունի այդտեղ, որովհետև կարող է ես կողքի հյուրանոցի սեփականատերն եմ եւ մտնում եմ գնահատում եմ։ Եթե ես այդ հյուրանոցում մնում եմ, իսկ դա երևում է, ես այդ հյուրանոցում մնում եմ, թե չէ, որովհետև այսինքն վճարման անդորագիր ունեմ, թե չէ, եւ առանց բանը կոնֆիդենցիալությունը, անձնական տվյալները բացահայտելու կամ անձնական տվյալների գաղտնիությունը բանանելու, եթե վճարումը կատարվել, այդ վճարման կատարման արդյունքում իրանք նաեւ հնարավորություն պետք է տրվի գնահատել, որովհետեւ վճարած մարդը ամենաօբյեկտիվ գնահատող մարդն է։ Ես դժվար եմ պատկերացնում, շատ դժվար եմ պատկերացնում մարդ, որը գոհ է մնացել ծառայություններից, բայց մտնում է նեգատիվ է գրում։ Շատ հավանական է, որ մարդ, որ դժգոհ է մնացել, սկի ոչ արձագանքի, ոչ բան, լավ էլ չասի, վատ էլ չասի, բայց հավանականությունը մեծ է, որ այսինքն այս գործիքով մենք լիարժեք կլուծենք խնդիրը, երբ որ ծառայությունից օգտված մարդը գնահատի, թե ինչպիսին էր այդ ծառայության որակը։ Համեցեք բանով։ Շնորհակալություն, պարոն Պապյան, մի հարց էլ ես ունեմ, դուք ասացիք, որ պետքա համապատասխանությունը ստուգվի, այսինքն պետությունը որոշակիորեն երաշխավորում է այն ինչ որ հայտարարված է, որը ենթադրում է որոշակի վարչահարություն, ուզում եմ հասկանամ գնահատվել է այդ վարչահարության, հավելյալ վարչահարության ռեսուրսի չափը, այսինքն մենք ունենք այդքան ռեսուրս, թե հավելյալ ռեսուրս պետք է ավելացնենք այդտեղ, եւ դա նաեւ կախված է նրանից, թե ինչ պարբերականությամբ է այդ ստուգումը իրականացվելու, որովհետեւ կարող եմ ենթադրել, որ ինչ որ պահի կարող է ինչ որ թերություն լինի, խնդիր լինի, հետո պետքա ինչ որ պարբերականությամբ ստուգել, հասկանալ այդ խնդիրը գուցե վերացել է, ուղղվի, այս մասով կուզենայի մի քանի բան ասեք։
Շնորհակալություն պարոն Հովհաննիսյան, այս պահի դրությամբ մենք կարծում ենք, որ մեր թվային ծառայությունները եւ մեր արկա ռեսուրսները կոմիտեում բավարար են, որպեսզի տեսանելի ապագայում գործընթացը կազմակերպենք, եթե լրացուցիչ ինչ-որ հարցեր առաջանան, վերահսկողությունը քանի որ մեզանից դուրս է գտնվում, օրինակ պարեկային ոստիկանը ինքը կանգնեցրեց ավտոբուս, այնտեղ ավտոբուսը ունի վկայական զբոսաշրջային ավտոբուսը ունենալու է վկայական, որի վրա կա QR կոդ։ Միանգամից QR կոդով մտնում է մեր կայք, տեսնում է այդ ավտոբուսն է թե չէ, իր պարամետրերով, եթե համապատասխանում է նորմալ է, եթե ոչ։ Մենք ավելի շատ քաղաքականություն ենք մշակում, կայքը, թղթերն ենք ստուգում եւ այլն, այդ մասով մեր ռեսուրսները բավարար են։ Համեցեք պարոն Թովմասյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, անշարժ գույքի զարգացման տեսանկյունով շատ կարևոր ցուցանիշներ են հյուրանոցային համարների քանակական ցուցանիշները ըստ սեգմենտների եւ նաեւ տարեկան կամ ամսական զբաղվածության տոկոսադրույքը թափուր համարների նկատմամբ, եթե գործընկերներին խնդրենք հետագայում նաեւ այս ցուցանիշների վերաբերյալ հաշվառում իրականացվի եւ այդ հաշվառումը դառնա պարբերաբար ամսական վերլուծված եւ հրապարակված տեղեկատվություն, որպեսզի այս ոլորտում հետաքրքրվող ներդրողները, ովքեր որ ուզում են օրինակ կառուցապատում իրականացնեն, հստակ կարողանան պահանջարկը նաև շուկայի գնահատել, հասկանալ, թե որ սեգմենտում կոնկրետ ինչ պահանջարկներ կա եւ նաև որոշումների համար հիմք հանդիսանա այն պաշտոնական տեղեկատվական շտեմարանը, որը կարա նաև ապահովի ճիշտ որոշումների կայացում։ Խնդրենք հետագայում նաև այս հանգամանքը հաշվի առնեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Թովմասյան, առաջին հարցը հասցեագրել ենք, այս խնդրով կլուծվի համարների քանակը, դասակարգում եւ այլն, որովհետեւ այո ճիշտ եք, հիմա չկա այդ պաշտոնական վիճակագրությունը եւ նույնիսկ թվերը շատ հստակ չեն, մենք շատ հաճախ ուղղակի զանգերով ենք մոտավորապես դա ճշտում։ Երկրորդ մասը ծանրաբեռնվածությունն է, այս փուլում չէ, բայց հաջորդիվ համակարգի զարգացումը ենթադրում է նաեւ Որ ցանկացած պահի մենք տեսնենք քանի ազատ համար կա, քանի զբաղված, հա։ Պարոն վարչապետ, տեսեք, եթե օրինակի համար որևէ մեկը ցանկանում է հյուրանոց կառուցել, շատ կարևոր ցուցանիշ է, մենք հիմա ասում ենք օրինակ туриզմի աճ է տեղի ունենում, չէ՞։ Մարդիկ պարզ է, որ որոշում են հյուրանոց կառուցել Հայաստանի Հանրապետությունում, այստեղ հարց է առաջանում ծանրաբեռնվածությունը ըստ սեգմենտների տարվա վերջում։ Ենթադրենք, եթե ունեի 100 համար, վերլուծված տեղեկատվությամբ տարեկան 90% ծանրաբեռնվածությունը օրինակ բիզնեսի համար լավ է, կարող է 80% ծանրաբեռնվածությունը վատ։ Եվ այս ցուցանիշների հրապարակումը կոնկրետ գործիքակազմ է, որպեսզի ներդրողը որոշում կայացնի։ Շուկայի վերլուծություն է, որը հրապարակվի եւ հասանելի է։ Շատ լավ գործիք կլինի, այո, համեցեք պարոն Արուշանյան։ Շնորհակալություն պարոն Պապոյան, ուզում եի հասկանալ միայն զբոսաշրջային ոլորտի հյուրանոցներին է վերաբերում, թե ընդհանուր զբոսաշրջային ոլորտին, որովհետև խոսվեց ներգնա ու ներքին туриզմի մասին, բայց այդ տուրօպերատորներն էլ են այս գնահատականով գնահատում, շատ կարևոր է նաև արտագնան, որովհետև շատ դեպքերում մեր քաղաքացիները հենց արտագնա զբոսաշրջության փաթեթներից օգտվելուց ոչ բարեխիղճ զբոսաշրջային ընկերությունների զոհ են դառնում ու այդ դեպքեր են լինում, որ կառավարությունն է իր վրա վերցնում հենց այդ պատասխանատվությունը զբոսաշրջիկներին հետ բերելու։ Արդյոք սա վերաբերում է նաև տուրօպերատորներին ու զբոսաշրջային ոլորտի բոլոր խաղացողներին։ Բարեբախտաբար տենց բան վաղուց ոնց որ չի եղել, չէ՞, որ տուրիստները գնան, չկար։ 19-ին եղել է, հա։ Հա, շատ լավ։ Բայց ճիշտ հարց է, գնացողներին համար էլ է ռեյտինգավորվելու։ Այո, պարոն վարչապետ, բոլոր զբոսաշրջային գործունեություն իրականացնող բոլոր սուբյեկտները պետք է ծանոթանան, որ իրանք այդ գործունեությամբ են զբաղվում։ Զբոսաշրջային ավտոբուսից սկսած, գիդից սկսած մինչև մեծ հյուրանոցային համալիր կամ տարեկան տասնյակ հազարավոր մարդկանց արտասահմանում տարբեր երկրներ զբոսաշրջային տուրերի տանող բոլորը պետք է ծանոթվեն իրենց գործունեության մասին եւ ըստ այդմ անցնեն այս բոլոր process-ները, որոնք նախորդիվ ընդունել էինք, իսկ բարձաբանման համար պարոն Թովմասյանի հարցի երկու հարց բարձրաձայնեց, հանրապետությունում ինչքան, այսպես ասած, մահճակալ կա հյուրանոցային, եթե այդ տեսանկյունից նայենք, այս որոշման արդյունքում այդ վիճակագրությունը մենք ամբողջովին կունենանք։ Իսկ ծանրաբեռնվածությունը լրացուցիչ հաջորդիվ կհասկանանք ինչպես անենք։ Միչայլոց, շատ կարևոր հարց է, ես կարծեմ էլեկտրոնային փոստով մեր գործընկերներին դիմել եմ, մենք ասում ենք Հայաստան զբոսաշրջային հոսքերը աճում են, ներգնա զբոսաշրջային հոսքերը աճում են, բայց չենք ասում, որ Հայաստանից զբոսաշրջային հոսքերը աճում են,
որը հանրապետությունում սոցիալական վիճակի եւ բարեկեցության մակարդակի շատ կարեւոր ցուցիչ է։ Ես եթե չեմ սխալվում, պայմանավորվել ենք եւ որոշակի ժամկետում այդ տեղեկատվությունը կտակ, ճիշտ։ Այո։ Շատ լավ եւ սա նույնպես իմիջիալոց պարոն Պապոյան եւ մենք պարոն Մնացականյան մենք այտենց բան ունենք, մենք ներգնաց զբոսաշրջիկների ներգնա, այսինքն եկող զբոսաշրջիկների վիճակագրություն ունենք։ Իսկ Հայաստանից գնացող զբոսաշրջիկների վիճակագրություն ունենք, եւ եթե չունենք, չենք կարող ունենալ։ Պարոն վարչապետ, հրապարակված է ցուցանիշները։ Ներինն էլ կա։ Այո, 2025 թվականի սոցիալ-տնտեսական վիճակը հունվար դեկտեմբերին զբոսաշրջության հատվածում հրապարակված է։ Այսինքն մենք նախորդ տարիներին տեն շարունակաբար ունենք։ Այո, նույն ձևով նաև հյուրանոցների քանակը կոնկրետ հրապարակ։ Նկատի ունեմ Հայաստանից մեկնողների, այո։ Հայաստանի քաղաքացիները, որ զբոսաշրջային նպատակով գնացել են։ Այո, պարոն վարչապետ, դա զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության մեթոդաբանության համաձայն ինչպես ներգնա, այնպես էլ Հայաստանից մեկնող ամբողջ դա վաղուց կա եւ Երամսյակը 1 տարեկան ցուցանիշների հիմա հրապարակված են, կայքում կարող եք տեսնել։ Խնդրում եմ ինձ ցույց կտակ տեղը, որ ես ինձ այդ թիվը շատ հետաքրքիր է։ Զբոսաշրջության հատված։ Նախորդ ասենք 10 տարվա ցուցանիշները, կա 10 տարվա ցուցանիշները։ Քանակը չեմ հիշում, բայց առաջի տարին Շատ լավ, եղած վիճակագրությունը մի հատ ինձ խնդրում եմ տեղեկանք տվեք։ Հայաստանից ինչքան զբոսաշրջիկ է գնում, այսինքն զբոսաշրջային նպատակով։ Շատ լավ։ Կան այլ դիտարկումներ, չկան, հարցը դրում է քվեարկությանը, ովքեր են դեմ։ Որոշման ընդունմանը դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգ սպառված է, նիստ ավարտված, բայց հա զբոսաշրջության հետ կապված երկու բան նշել էի, մոռացա ասեմ։ Նախ զբոսաշրջության հոսքերի հետ կապված, երբ որ վերլուծություն ենք անում, պարզա առնվազն մի քանի հանգամանքներ իրանք նպաստում են։ Իհարկե առաջինը խաղաղությունն է հաստատված, որը բնականաբար նպաստում է, եւ այս առումով կարծում եմ, որ մենք հույս ունենք, որ այն օտարերկրյա դեսպանատները, որոնք նախորդ տարիներին անդադ ծանոթություններ են տարածել իրենց քաղաքացիներին, որ խուսափել սահմանամերձ հատվածներ գնալ, Սյունիքի մարզ գնալ եւ այլն, ծանոթությունները կդադարեցնեն, որովհետեւ եւ պարոն Միրզոյան պետք է նաեւ աշխատել դեսպանատների հետ, որ տենց իներցիայով անընդհատ չբանանեն, չշարունակեն։ Իհարկե տնտեսական զարգացումը եւ նաեւ կարծում եմ ներքին գործերի նախարարությունը առաջիկայում եւ կառավարության զեկույցում էլ գուցե առաջիկայում կանդրադառնանք, շատ երկար ժամանակ տարբեր միջազգային ռեյտինգներում արձանագրվում էր Հայաստանը որպես անվտանգ երկիր, ներքին անվտանգության եւ հանցավորության տեսակետից, եւ նաեւ պետքա հաճույքով արձանագրենք, որ 2025 թվականին մենք հանցավորության որոշակի նվազում ենք ունեցել եւ կարծում եմ, որ սրանք էլ են լրացուցիչ գործոններն են, որոնք լրացուցիչ նպաստում են զբոսաշրջային հոսքերի աճին, այնպես որ սա կարևոր ուղղություն է եւ մենք շատ ճիշտ ժամանակին ենք կայացնում այս որոշումը, որպեսզի զբոսաշրջությունը նույնպես մեր երկրում դառնա ավելի ինստիտուցիոնալ։ Նիստը ավարտվեց, շնորհակալություն։